Սովորաբար տատիկներն են գուլպագործում թորնիկների համար։ Այս անգամ դերերը փոխվել են։ Աշտարակի հայորդած տան երեխաները, ճիշտ է, ոչ իրենց գործած, բայց իրենց գնած գուլպաներն էին բերել տարեցներին, նրանց կյանքը մի կտոր ջերմությամբ լցնելու համար։ Սիրով են արել ամեն ինչը։ Մենք էլ մեր մանկավարժական ամբողջ անձնակազմով ու բանով, կոլեկտիվով ճարպաջեռոց ենք բերել, որպեսզի տատիկ պապիկները կարկանդակ ուտեն։ Երևանի թիվ 1 տուն ինտերնատի բնակիչների հետ երեխաների հանդիպման առիթը միջինքն էր։ Մեծ պահ կկիսող այս օրը պահեցողության մեջ գտնվողները ամփոփում են իրենց հոգևոր ճանապարհորդության առաջին կեսը և պատրաստվում երկրորդին։ Ինչ բարի գործ արեցին, քանիսին ներեցին, ինչպես հաղթահարեցին իրենց մեղքերն ու մոլուցքները։ Տատիկ պապիկներին այցելելու միտքը երեխաներին հուշել էր քահանան, Տեր Փարեն Առաքելյանը։ Այս օրը հանգստանալու, շունչ առնելու, եթե այսպես ձևակերպենք, օրն է, եւ այդ հանգստանալը առանց շփվելու, առանց մարդկային փոխհարաբերությունների, առանց զրույցի հնարավոր չէ։ Այս դեպքում հաղորդակցության լեզուն երեխաների բարը, երգն ու նվագն էր, որոնց շնորհիվ ծավալվեց հույզերի, ժպիտների երկխոսություն։ Հանդիպման կազմակերպիչներն ասում են, որ նման շփումները կարևոր են ինչպես տարեցների, այնպես էլ երեխաների համար։ Այստեղ ժողովված, հավաքված տատիկ պապիկները բոլորիս ծնողներն են։ Ամենակարևոր նպատակը այդ էր, որ երեխաների մեջ սերմանվի այդ սերը, այդ հարգանքը, այդ վերաբերմունքը մեծի հանդեպ։ Սրանից բխող երկրորդ նպատակը հետևյալն էր, որ մեծերը իրենք զգացված լինեն, իմանան, որ իրենք մենակ չեն այս աշխարհում, իրենց սիրող կա, հարգող կա, իրենց համար աղոթող կա։ Միջինքի հետ կապված ժողովրդական ավանդույթներից է բաղարջ պատրաստելը և դրա մեջ ուլունք կամ խաչ դնելը։ Հաջողակ է համարվում նա, ում բաժնի մեջ հայտնվում է նշանը։ Հայորդած տան երեխաները նաև բաղարջներ էին բերել։ Հաջողակները մի քանիսն էին։ Միջինքի օրվա հանդիպումն ավարտվեց երեխաների և տարեցների միասնական պարով։ Արշալույս Բարսեղյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։